սարքել, առաջադրել են մեղադրանք։ Գիտեք, ես մի բան կարող եմ ասել, որ սաղմոսների մեջ, որ կարդում են մարդիկ սաղմոսները, գտնվում է. «Տեր, դատիր այն օձիք, որ դատեն ձեզ, մարտնչիր այն օձիք, որ մարտնչեն ձեզ»։ Ես մեղքում եմ, այսպես պիտի լինի։ Նեղի գալուստն է, նեղի արբանյակները եկել են, երևում են, եւ պատրաստվենք դիմացի ընտրություններին, որ Հայաստանի Հանրապետությունը լինի լուրջ ձեռքերում, լուրջ մարդկանց ձեռքում, եւ գրվածքն էլ կատարվում է, տասնյակ սրբերի գրվածքը պիտի կատարվի աշխարհի վերջին օրերին, ինչ պիտի լինի հայոց ազգին։ Ասեմ ձեզ, որ ամեն ինչ լավ է լինելու, որովհետեւ Աստված ընդ մեզ է։ Առաջ Աստված, հանգիստ եղեք, լավ է լինելու։ Մարդկանց ասելով կոնկրետ անուն։ Հիմա հարցազրույց չենք Ես հիմա անուններ չեմ տալիս, դիմացը կասեմ, դիմացը կասեմ։ Ազատություն։ Սրբազան ազատություն, ազատություն։ Այո, այո։ Ազատություն, ազատություն։ Այսպես լավ սիրուն աղջիկները մեր կողքն են, մեր լրագրողները, բաները, տես ջիգարով եկել են մեր դատին, մենք ոնց կարող ենք այսքանի բան։ Հանգիստ եղեք, ամեն ինչ լավ, հավատացեք, այս ես խոսք եմ տալիս։ Ոնց որ ամաղեկացիները հարձակվեցին Իսրայելի ազգի վրա, եւ երբ որ Մովսես մարգարեն Իսրայելին հանեց Եգիպտոսից, մի գիշերվա մեջ 180 հազար հոգի, մեկից առավոտ զարթնան, որ բոլորը մահացած էին, եւ Աստված տվեց այդ ազգին, ուրեմն Իսրայելի ազգին։ Կտեսնեք, որ Աստված ընդ մեզ է, հիշեք, եթե Աստված ընդ մեզ է, ով կարող է զիս մենամարտել։ Դավիթ մարգարե, հետո մի բան ասեմ, մի կարևոր բան էլ ասեմ, ի լուր մեր ազգի, որ մայրիկ մայր Աստվածածինը, Գրիգոր Նարեկացին ասում է, որ հայոց ազգին է պատկանում։ Ուրեմն Դավիթ մարգարեի 70%-ը հայոց ազգին է պատկանում։ Այստեղ էլ պիտի կաթողիկոսը տեսնի, որ այն բարեպաշտ հոգևորականներին, որ ինքը կարգալույծ է անում, որ գալիս էին այս բաների դեմ, պայքարում էին, ուրեմն այս, որ ասում եք, ոնց է կոչվում, այդ ԼԳՏԲ-ի, դրանց կարգալույծ արեց։ Մի րոպե հետո այդքան եպիսկոպոսները իրա դեմ դարձան, ուրեմն իրանք էլ սխալ ճարպան են արել։ Պետք է հավատացյալներին ընդգրկել, դարձնել եպիսկոպոսներ ու հոգևորականներ։ Ցավոք սրտի, այ հիմա թող քաշեն իրանք։ Բայց սրանք իրավունք չունեն նմանատիպ հոգևորականներին նմանատիպ բան ասելու, որովհետև իրանք ոչ Գրիգոր Լուսավորիչն են, ոչ էլ Մեսրոպ Մաշտոցն են։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Թողեք մեր ու բան ասենք, կարևոր բանը ժողովրդի ձեզի համար էլ է, դուք էլ դարձի արեք, ձեզի համար է։ Հաջողություն, Աստված։ Հաջողություն։